հիմա բազմաթիվ ծնողներ լուսանկարներին հրապարակում պարզապես փորձում են տվյալներ ձեռք բերել իրենց երեխաների մասին, ինչ ընթացակարգով է հնարավոր դա անել եւ ինչպես են Պաշտպանության նախարարությունը հավատացեք ամեն ինչ անում է Արցախի իշխանությունները, որ ամեն օր իդենտիֆիկացված, հստակեցված, պարզաբանված ու հնարավորինս անսխալ ցուցական տվյալները լինեն։ Բայց հասկանում եք, պատերազմ է ու ասենք սա արհավիրք է, որ շատ է դժվարացնում հստակ նման տվյալները, ուրեմն ճիշտ ժամանակին հասնելը եւ անսխալական։ Լինում են նաեւ սխալներ այդ առումով։ Դրա համար շատ հաճախ չենք շտապում։ Շատ-շատ տեղերում հասկանալի է, որ հեռախոսակապ ուղղակի չկա եւ դժվար է հստակեցում մտցնել։ Ակտիվ մարտական գործողությունների ընթացքում հրամանատարը չի էլ հասցնում ամփոփի իր կորուստները միանգամից, ժամանակ է պետք իրեն դրա համար, որովհետեւ ամեն րոպե իր գլխին արկեր են ընկնում եւ ինքը խնդիր է կատարում։ Ճիշտ հասկացեք, սա այլ պատերազմ է, սա այլ արհավիրք է, որ նման չէ ոչ 94 թվականին, ոչ ապրիլյան պատերազմին, սա այլ բան է։ Դրա համար ըմբռնումով մոտեցեք, ներողություն ենք խնդրում, մենք գլուխ ենք խոնարհում մեր բոլոր կորուստների առաջ, մեր տղաների առաջ, աննկարագրելի մեծ հերոսություններ են կատարում եւ ժամանակը կգա, մենք կփորձենք, ամեն օր աշխատում են, մեծ խմբեր են աշխատում այս ուղղությամբ, թե մահացածների, թե անհետ կորածների, թե անունների, որ ուղղակի այդ մարտիկ մարտի մեջ են։ Հիմա դուք տեսեք, այսօր մենք ունեցանք 19 փրկված զինծառայող, իրենց անունները ճիշտ է, մենք չենք տվել, կորուսների մեջ իրենք չկային, բայց մեր համար իրանք ինչ-որ բան հայտ կորած էին, չէ՞, հիմա իրանք հայտնվեցին։ Եվ այսպիսի բաներ պատերազմներում հաճախ լինում է, չկա պատերազմ, որի ժամանակ չի եղել այսպիսի բան։ Ուղղակի խնդրում ենք, ներողություն ենք խնդրում մեր բնակիչներից, ըմբռնումով մոտեցեք, ամեն ինչ անելու ենք եւ անում ենք, որ հնարավորինս արագ դուք ինֆորմացվեք։